Քանի լրագրող է ստորագրել ազգային ժողովի պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի վարկը քննող էթիկայի հանձնաժողով ստեղծելու պահանջի ներքո։ Այս պահի դրությամբ 156 լրագրող արդեն դրել է իր ստորագրությունը, ընդ որում ստորագրահավաքը իրականացվել է ինչպես ֆիզիկական տարբերակով ստորագրությամբ, այնպես էլ օնլայն տարբերակով։ 156 լրագրող մասնակցել է, բայց ուզում եմ միանգամից առաջ անցնելով ասել, որ եթե նույնիսկ մեկ հոգու ստորագրությամբ լինի դիմումը, էլի իրավական ուժ ունի, նույնքան ինչքան 156, պարզապես դա ավելի ներկայանալի է եւ ընդգծում է, որ լրագրողական ողջ համայնքի անունից է այդ ամենը իրականացվում։ Այս ընթացքում Անդրանիկ Քոչարյանը չի փորձել շտկել իր արարքը կամ որևէ կերպ հարաբերությունները կարգավորել ձեզ հետ։ Դուք հավատում եք, որ Անդրանիկ Քոչարյանին ինչ-որ բան կփոխի, ընդ որում 24 ժամ կամ չգիտեմ 48 ժամը կփոխի նրան ընդհանրապես, ես չեմ հավատում, որ կփոխի, դուք էլ տեսել եք, որ չի փոխվել, ավելին հենց դեպքից հետո հանձնաժողովի նիստում մարդը ասաց, որ ներողություն չի պատրաստվում խնդրել, ամեն մարդ իր փչացածության աստիճանով է չափել իր ասածը, ստացվում է, որ տեսել եք համացանցում ինչ է կատարվում, ողջ մեր հասարակությունը բոլորը փչացած են, ինքը բան է, նորմալն է մեջտերից, ինքը հասկանում է ինչ է ասել, մնացած բոլորը փչացած են, դրա համար այդպես են ընկալել։ Անընդհատ Անդրանիկ Քոչարյանն ասում է, որ Բագրատ Սրբազանի ասածն է մեջ բերել։ Իրականում կներկայացրեք ինչ կոնտեքստում է Բագրատ Սրբազանը ասել այդ խոսքը։ Ինչպես ասում են, եփա ցավի ծիծաղնել է արդեն գալիս այդ արտահայտությունից, որովհետև բոլորը գիտեն ոնց է դեպքը պատահել Բագրատ Սրբազանի։ Բագրատ Սրբազանին հարց տալիս, ես տվել եմ Հովհաննես Ազոյանի անունը, Բագրատ Սրբազանն ասել է՝ «Վայ, ռիփսի մեզ սատանաների անուններ մի տվեք, լվացեք, մաքրեք ձեր բերանը, մաքրեք շրթունքները», որը Աստվածաշնչում էլ կա այդ տողերը։ Երբ որ սատանայի անուն ես տալիս, մաքրի շրթունքդ, այսինքն խոսույթդ մաքրի այդ իմաստով։ Ու մարդը անմիջապես հասկանալը, որ դա կարող է կտրեն, ոնց որ արել են իշխանական որոշ բաներ, ԶԼՄ-ներ, բլոգերներ եւ այլն, կտրեն եւ կոնտեքստից կտրված տարածեն, ինքը անմիջապես ներողություն է խնդրել այդ արտահայտության համար։ Դրանից հետո եւս մի 10 անգամ ներողություն է խնդրել, էլի է ներողություն խնդրել, այսինքն երբ որ անգամ անուն տալիս մարդը դա ասել է։ Ու երեք Անդրանիկ Քոչարյանի ասածը ընդհանրապես Սրբազանի ասածի հետ չի զուգակցվում, որովհետև ես ճեպազրույցին մոտեցել էի, բացարձակ որևէ բառ չի ասել, անուն ազգանուն որևէ մեկի չէի տվել, որ ինքն էլ շրջվեր ինձ ասեր՝ «Վայ, դա էլ է սատանա, ասենք բերանդ մաքրի, շրթունքդ մաքրի»։ Իսկն հասկանում եք, չէ՞, ինքը լրիվ մանիպուլացնում է եւ մոլորեցնում է հանրությանը։ Իրականում ինձ թվում է ինչքան էլ ասի, որ ես Սրբազանի ասածն եմ ասել, ես ուրիշ բան եմ ասել, բոլորը հասկանում են, որ Սրբազանի ասածը բոլորովին այլ բան էր, իր ասածը բոլորովին այլ բան էր։ Մանավանդ, երբ որ ինքը ասում է լրագրող Ռիփսիմե Ջեբեջյանին, դա չի ասում, Տիկին Ջեբեջյանին է ասում։ Իսկ դուք գիտեք, որ ես ազգային ժողովում հավատարմագրված լրագրող եմ։ Ես այստեղ լրագրողի գործառույթ եմ մենակ իրականացնում։ Ես Տիկին Ջեբեջյան, այսինքն կնոջ ֆունկցիա չեմ իրականացնում, որ ինքը անձամբ ինձ թիրախավորում է որպես կնոջ։ Ժամանակին, երբ որ այստեղ խորհրդարանական մեծամասնությունը հանրապետականներն էին, նրանց շարքերում էլ կային մարդիկ, ովքեր լավ չէին խոսում լրագրողների հետ, բայց հանրապետականի որոշ ներկայացուցիչներ այնուամենայնիվ գալիս եւ ներողություն էին խնդրում լրագրողներից միջադեպների համար։ Այս ԿՊԱ-ական խմբակցությունից ինչ որ մեկը փորձել է Անդրանիկ Քոչարյանի փոխարեն ներողություն խնդրել։ Ներողություն ցավալ, որ նման բան է վարք է դրսևորել, խնդրել են ԿՊԱ-ականներից, դա արել է Քրիստինե Պողոսյանը, ասել է ես իր փոխարեն ներողություն եմ խնդրում, Հասմիկ Հակոբյանը ԿՊ պատգամավորը նույնպես Facebook-յան տիրույթում հրապարակային ասել է վատ ենք զգում իր արածի համար եւ այլն, վատ են գնահատում եւ այլն։ Դուք տեսաք, որ այսօր Ալեն Սիմոնյանը նույնպես մի քանի անգամ կրկնեց վատ, շատ վատ ենք գնահատում իր արարքը։ Ճիշտն ասած, պետք է չի, որ իր փոխարեն ինչ-որ մեկը ներողություն խնդրի, ինչի պիտի խնդրեն, հո իրենք չեն այդ կարմիր գծերը անցել, ով անցել է, նա պետք է խնդրի, նա էլ չի խնդրում համառորեն, բայց դա կարող է անել էթիկայի հանձնաժողովը, պարտադրել, կանգնել ազգային ժողովի ամբիոնի մոտ, պետք է ի վերջո ձևավորվի այդ նախադեպը, այսպես ասած, էթիկայի հանձնաժողովի, որովհետև էլ ինչ պիտի անի պատգամավորը, որ էթիկայի հանձնաժողով ստեղծի։ Դրա համար մենք մեր ստորագրահավաքով առաջարկում ենք ստեղծել էթիկայի հանձնաժողով, քննարկել իրենց թիմակցի վարքը, ԿՊ պատգամավորի վարքը եւ կտեսնենք ընդհանրական գնահատականը որն է, ինչ հետևանքներ կունենա դա Անդրանիկ Քոչարյանի համար։